Humanitar հրադադարի մասին երրորդ պայմանավորվածությունը այս անգամ արդեն ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր ԱՄՆ-ի միջնորդությամբ ձեռք բերված եւս չպահպանվեց Արցախի մարդու իրավունքների պաշտպանի փոխանցմամբ։ Ադրբեջանը հրադադարի ռեժիմը խախտել է ընդհուպ մինչև խաղաղ բնակավայրերում, ինչի հետևանքով Ասկերանի շրջանի ավետարանոց գյուղում սմերչի հարվածների հետևանքով զոհվել է 1 եւ վիրավորվել 2 խաղաղ բնակիչ։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-յան վերջին գրառմամբ տեղեկացրեց ժամը 17:00-ից հետո Արցախի սահմանի երկայնքով կրակի խտությունը կտրուկ մեծացել է։ Հակառակորդը պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ կիրառում է փողային եւ ռեակտիվ հրետանի նաեւ տանկեր։ Մինչ այդ էլ պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արտրուն Հովանիսյան ներգրել ծանր մարտեր են Արցախի հարավարևելքում։ Իսկ հրադադարի հաստատումից հետո իրադարձությունների ժամանակագրությունը հայկական պաշտոնական տեղեկատվությամբ այսպիսին էր. Տեղական ժամանակով 08:00-ին ուժի մեջ մտած հրադադարից հետո ադրբեջանական կողմը ժամը 8:45-ի սահմաններում հրետանային կրակ է վարել Արցախի հյուսիսարևելյան մարտական դիրքերի ուղությամբ, իսկ 9:10-ի սահմաններում թիրախավորել է հարավարևելյան ուղության դիրքերը արձակելով 5 հրետանային արկ։ Մարտունի քաղաքի ուղությամբ կիրառվել է ռազմական ավիացիա։ Ավելի ուշ 13:50-ի սահմաններում պաշտպանության բանակի փոխանցման Ադրբեջանը նաև Սմերչ համակարգից հրթիր է արձակել Զարդարաշեն գյուղի ուղությամբ։ Հայկական կողմը հրադադարի առաջին ժամերին հայտարարում էր, որ շարունակում է խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը։ Մասնավորապես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառում էր կատարել. Չնայած առանձին պրովոկացիաներին, հրադադարը ընդհանուր առմամբ պահպանվում է։ Հայկական կողմը շարունակելու է հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմին։ Ադրբեջանը հրադադարի պայմանավորված ժամից էլ առաջ էր հայտարարել, թե հայկական կողմը խախտել է հրադադարը հարավային ուղությամբ հրետակոծելով ադրբեջանական դիրքերը։ Տեղեկությունը հերքել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, շեշտելով ադրբեջանի մեղադրանքներն ունեն սադրիչ բնույթ։ Ադրբեջանական կողմի հայտարարությունները, թե իբր հայկական կողմը խախտել է հումանիտար հրադադարի ռեժիմը, չեն համապատասխանում իրականությանը եւ ունեն ակնհայտ սադրիչ բնույթ։ Այս առումով Հայաստանի պաշտպանության նախարարությունը կարևորում է հրադադարի ռեժիմի պահպանման հստակ պարամետրերի շուտափույթ ներդրումը եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ ռազմագերիների եւ պահվող այլ անձանց, ինչպես նաեւ զոհվածների մարմինների փոխանակման գործընթացի մեկնարկը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Վարան Պողոսյանն ասում է, Արցախը հրադադարի մասին պայմանավորվածությունից ժամեր անց հաստատել է փոխադարձ իմունքներով այն պահպանելու իր պատրաստակամությունը եւ պահել է այն։ Երթերությունները շատ լավ տեղյակ են, թե որ կողմն է խախտել հրադադարը եւ չպետք է դա անհետևանք թողնեն, ասում է Պողոսյանը։ Հայկական կողմը բավականին երկար ժամանակ պահպանել է ձեռքբերված պայմանավորվածությունը, հակառակորդի կողմից իրականացող հետակոծությունների հայկական կողմը չի պատասխանում, մենք միայն պատասխանել ենք դիվերսիոն գործողություններին հակազդելով։ Բարեբախտաբար այսօր գերտերությունները ունեն բոլոր հնարավորությունները, նաև իրենց դիտարկման հնարավորություններով միջոցներով ավելի ճիշտ այդ ամենը հաստատելու համար։ Հրադադարի նման պայմանավորվածություններ էին ձեռք բերվել նաև հոկտեմբերի 10-ին և 17-ին Ռուսաստանի և Ֆրանսիայի միջնորդությամբ, որոնք ևս չեն պահվել։ Քաղաքագետ Սուրեն Սարգսյանն ասում է, բոլոր այս միջնորդությունների տապալումը նշանակում է, որ այս երկրները որևէ լծակ չունեն թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ։ Եթե ժամանակին Թուրքիան իր գործողությունների համար պատժվեր, բնականաբար այսօր միջազգային հանրությունը նման խնդիրների առջև չէր կանգնի, բայց Թուրքիան չպատժվեց ոչ Իրաքի տարածքներ խուժելու համար, ոչ Սիրիայում ցեղասպանություն կազմակերպելու համար, ոչ իսլամական պետության խմբավորման հետ, ավիճական խմբավորման հետ նավթ գնելու եւ վաճառելու համար, ոչ Լիբիայում գործողությունների համար, ոչ իրական ծովում, ոչ էլ Վաշինգտոնում Միացյալ Նահանգների մայրաքաղաքում կենտրոնում ԱՄՆ քաղաքացիների ծեցելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հնդկական հեռուստաընկերությանը տված իր վերջին հարցազրույցում կարծիք էր հայտնել, որ տվյալ վիճակում ելք կարող է լինել ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայումը հակամարտության գոտում։ Ավելին Փաշինյանը գտնում է, որ համանախագաները պետք է մեկտեղ են ջանքերը Ռուսաստանի շուրջ։ Գիտեք, ես կարծում եմ, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագաները պետք է մեկտեղ են ջանքերը խնդրի կարգավորման վրա եւ ոչ թե առանձին նախաձեռնություններով հանդես գան։ Եվ ես կարծում եմ, որ այս իրավիճակում ճիշտ կլինի, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի
համանախագահ երկրներ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան աջակցեն Ռուսաստանի խաղարարական ջանքերին եւ ոչ թե իրենք փորձեն առանձին խաղարարար նախաձեռնություններ ցուցաբերել։ Մանավանդ որ Ռուսաստանը մոտ լինելով եւ ներկա լինելով տարածաշրջանում ավելի գործունեության լծակներ ունի իրավիճակի վրա կոնկրետ ազդեցություն գործելու համար։